Փաշինյանից խռով գիտակից մարդիկ միևնույնը Քոչարյանին չեն ընտրի, Վարդան Մալխասյան։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ՀԱԿ վարչության անդամ Վարդան Մալխասյանը։ Պարոն Մալխասյան, քաղաքական ուժերն արդեն ներկայացրել են իրենց նախընտրական ցուցակները։ Հայաստան Դաշինքը գլխավորող Քոչարյանը հայտարարում է, որ իրենց նպատակն է լինելու մինչև քոքը մաշեցնել այն ուժերին, որոնք կարող են իշխանության հետ կոալիցիա կազմել։ Ինչ զարգացումներ եք տեսնում։ 1989 թվականին Ադրբեջանում կար գրողների միության նախագահ Անար, ով իր հարցազրույցում ասել էր, թե հայերը մազոխիստ են, բայց այդ Անարն ամբողջ աշխարհով մեկ ենթարկվեց հալածանքների։ Վիկտոր Համբարձումյանի մակարդակով իրեն հակադարձեցին և ապացուցեցին, որ մազոխիստ են թուրքերը և ոչ թե հայերը, բայց հիմա ովքեր ուզում են Քոչարյանին աջակցեն կամ ձայն տան, կապացուցեն, որ Անարը ճիշտ բան է ասել հայերի այդ հատվածի նկատմամբ, ինչ է նշանակում աջակցել նրան, ով իրեն անարգել է, ստրկության մեջ գցել, կողոպտել, ենթարկել իրենց կտանքների և բազմաթիվ հանցագործություններ իրականացրել մարտի 1 հոկտեմբերի 27։ Ինքն է ցանկանում մեղրին տալ, և այդքանից հետո, եթե պետք է, Քոչարյանին ընտրեն, նշանակում է Անարը դեռ 33 տարի առաջ շատ ճիշտ բաներ ասում, իզուր ենք իրեն քարկոծում։ Ասում են, ամեն ժողովուրդ արժանի է իր ընտրածին, և իշխանության որակը որոշում է ժողովուրդը, եթե վատ իշխանություն է ձևավորում, ոչ մի ընդդիմություն այն չի կարող վերափոխել։ Մեզ այսօր նոր տիպի, նոր որակի քաղաքական ուժեր են պետք։ Ոմանք պնդում են, թե պետությունը զորեղ է իր տնտեսությամբ, քաղաքացիների ապրելակերպով, կենսամակարդակով, այդ ամենը ճշմարտության կեսն է։ Պետությունը նույնիսկ այդ ամենով չի կարող զորեղ լինել, եթե նա չի վայելում իր քաղաքացիների համակրանքը, վստահությունն ու սերը։ Պետության առաջնորդը պետք է վայելի իր քաղաքացիների վստահությունն ու սերը։ Քոչարյանին ոչ միայն չեն վստահում ու սիրում, այլև խորապես ատում են։ Միգուցե իրենց հաշվարկը կառուցել են այն հատվածի վրա, որ իրոք մազոխիստ են։ Իհարկե Հայաստանում կգտնվեն մազոխիստներ, բայց նրանք շատ փոքր մասա են, ու ես չեմ կարծում, որ այնքան ձայն ստանա, որ գնախորհրդարան։ Այո, բայց նրանք, ովքեր Փաշինյանից խռով են ու մի քիչ էլ գիտակից, հաստատ նախկիններին չեն ընտրի։ Մեկը մեկին լավ էլ աջակցում է, կառավարիչներից այսօր պահանջվում է արժե համակարգ մտածողություն, բարոյական նկարագիր։ Եթե կառավարիչները դա չունենան, չեն կարող երկիրն այս վիճակից հանել։ Եթե կառավարիչները չունենան ժողովրդի շունչը գիտակցելու կարողություն, եթե իրենց ուժն ու զորությունը չունենան, երկիրը չեն կարող փրկել։ Նրանք, ովքեր ժամանակին եղել են թալանչի, կաշառակեր ու կեղեքիչ, այդ կարգի մարդիկ զուգահեռաբար անհնար բան է, որ այդ մարդիկ լինեն նաև հայրենասեր։ Եթե հայրենասեր լինեն, սեփական ժողովրդին չեն կոտորի, նրանցից հայրենասիրություն սպասելը մանկամտություն է ու ծիծաղելի։ Փաստորեն հիմա Քոչարյանի և մնացած ռևանշիստների խաղադրույքն այն է, որ իշխանությունը չկարողանա մեծամասնություն կազմել խորհրդարանում։ Մտածում են, այնպես անեն, որ իշխանությունների հետ կոալիցիա կազմող ուժեր չլինեն։ Ինչ սցենարներ եք տեսնում այս իմաստով։ Հայերը խելացի և իմաստուն ազգ են։ Նախ ես բացառում եմ, որ նրանք հայտնվեն ազգային ժողովում, բայց եթե նույնիսկ դա տեղի ունենա, մեծամասնություն լինել չեն կարող։ Լևոն Տեր-Պետրոսյանը պրիոմ արեց նրանց կոալիցիա առաջարկելով, որ ուրիշ հարցեր լուծի, բայց ենթադրենք, վիրտուալ պատկերացնենք, որ ազգային ժողովում է հայտնվել Փաշինյանի ուժը, Քոչարյանի ուժն ու հայազգային կոնգրեսը։ Եթե Քոչարյանը մեզ միավորում առաջարկի, բացառում եմ, որ նման բան լինի։ Եթե ես падգամավոր լինեմ, նույն վարկյանին մանդատած կդնեմ ու դուրս կգամ։ Ես բացառում եմ Քոչարյանի հետ համագործակցությունը։ Մեր կուսակցության մեջ խելացի և գիտակից մարդիկ կան, մտավորականներ կան, նրանք նման հիմար քայլ չեն ձեռնարկի, ես անձամբ այդ խաղի մեջ չեմ մտնի։ Կան մի շարք առողջ ուժեր, կողքին կան նաև փող ծախսող անիմաստ ուժեր, արզականցյան, ալյանս և նմանատիպ այլ ուժեր։ Ես ուրախ կլինեմ, որ խորհրդարանում լինի Արման Բաբաջանյանը, Նորայր Նորիկյանը, Արամ Սարգսյանը, բայց իմ նախկին հարցազրույցներում ասել եմ, ես մտածում եմ, որ այս ընտրությունները չեն կայանալու։ Հայաստանում ժամ առ ժամ իրավիճակը փրկվում է, այդ պայմաններում հնարավոր է քննարկվի արտակարգ դրություն մտցնելու հարցը, ինչպես հայտարարեց Անջանի Քոչարյանը։ Այդ պայմաններում ընտրություն չի լինի, եթե մեր անվտանգությունն է խաթարված, մարդիկ սահմանամերձ պայմաններում չգիտեն, կարող են անվտանգ քնել թե ոչ, ինչ ընտրությունների մասին է խոսքը։ Մեր ռազմավարական դաշնակիցն իր պարտականությունները չի կատարում, պահմտոցի է խաղում ու չի բացառվում, որ այդ խաղերի հետևում է կանգնած։ Իշխանություններն էլ վախենում են դիմել այլ ուժերի, այդ դեպքում երբ Չինաստան, Ֆրանսիան ռազմական օգնություն են առաջարկել, ինչու՞ չեք դիմում այդ պետություններին, երբ ձեր դաշնակիցն արդեն իրեն դաշնակցի նման չի պահում։ Քոչարյանի և դաշնակների միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Մեր տեղեկություններով օրերս վիճաբանություն է տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի և վերջինիս գլխավորած դաշինքի մեջ ներգրավված հոյիդայականների միջև։ Քոչարյանը մեղադրանքներ է հնչեցրել հոյիդայականների հասցեին, մեղադրելով վերջիններիս անգործության մեջ, որ հոյիդայականները հանրաքվեներին չեն կարողանում մարդ հավաքել, միայն մեծ-մեծ խոսում են և ամբողջ գործտանում է իր որդին։ Հոյիդայականներն էլ իրենց հերթին Քոչարյանին երեսով են տվել, որ վերջինս միակ քաղաքական հենարանը իրենք են, ու ուրիշ ոչ մի կուսակցություն չհամաձայնեց այս օրերին կանգնել Քոչարյանի կողքին։ Քոչարյանի և հոյիդայականների միջև ծագած վիճաբանությունից մի բան հստակ պարզ է, որ Քոչարյանն էլ է նկատում, որ իր հրավիրած հանրահավաքները սակավաթիվ են, քչերն են իրեն սատարում, ու նման կերպ շարունակելու դեպքում պայքարն իշխանության համար անհույս կլինի։ Սիրելի գործընկերներ, բարի օր։ Այնպես եղավ, որ հրաժարականս 5 շաբթի
երեկոաներ, բայց ես չէի կարող գնալ ձեզ հրաժեշտ տալու համար։ Իսկապես երկար ժամանակ էր, 6 ամիս, բայց կարծում եմ ես 6 ամիսը բոլորիս համար մի քանի տարվա փորձ էր։ Երբ ես համաձայնեցի անցած նոյեմբերին ստանձնել այս պաշտոնը, իմ կյանքի ամենադժվար, բայց միևնույն ժամանակ ամենահեշտ որոշումն էր։ Հեշտ որոշում էր, որովհետև ես անձնապես և ըստ այն դուք բոլորդ գիտակցում էինք, որ պարտք ունենք մեր զոհվածների առջև, պարտք ունենք մեր երկրի առջև։ Դժվար էր, որովհետև շատ լավ հասկանում էի և գիտակցում էի, ինչ հսկայական պատասխանատվություն է իմ վրա և մեր բոլորի վրա, որովհետև մենք իրանք չունենք սխալվելու, մենք իրանք չունենք մի քայլ անելու, որ հետագա մեր ժողովրդի պատմությունը մեզ չերների։ Երբ ես ստանձնեցի այս պաշտոնը, ես հայտարարեցի, որ դիվանագիտությունը պարտված չի, և մինչև այսօր էլ պնդում եմ, որ մեր դիվանագիտությունը պարտված չի։ Շատերի մեջ համաձայն չեն, բայց այս ընթացքում մենք բոլորս այստեղ գտնվողներս և դեսպանություններում ապացուցեցինք, որ ոչ միայն պարտված չենք, այլ նաև կարողանում ենք մեր պետական և ազգային շահերը առաջ մղել և գծել կարմիր սահմանները։ Ես ձեզ բոլորի ասել եմ, որ այս տարի, որ լրանում է մեր նախարարության 30-ամյակը, կարևոր շրջան է, հասունության շրջան է, բայց կարծես թե մենք այս ողջ ընթացքում պատրաստվում ենք այս օրերին, այս ժամանակներին։ Իսկապես շատ բան է արվել, ես հիմա չեմ ուզում թվարկել, ոչ ուզում եմ գնահատական տամ, դա հետագայի համար, բայց կարծում եմ մենք բոլորս կարող ենք վատ ճակատով դուրս գալ փողոց և քայլել։ Կարծում եմ մեր միջազգային գործընկերները հասկացել են, որ Հայաստանը պարտված չի, Արցախը պարտված չի, հայությունը պարտված չի։ Մեր թշնամիները նույնպես դա հասկացել են։ Եվ ոչ պակաս կարևոր, այս տագնապալի օրերին, ժամանակաշրջանում, մենք դարձանք այն կառույցը, որը ընդբռնելի դարձավ մեր հասարակության համար, մեր ձայնը գնալով ավելի լսելի դարձավ, և մենք վստահություն ձեռք բերեցինք առավել քան երբևէ մեր ժողովրդի առջև։ Ես ուզում եմ այսօր ձեզ բոլորիդ շատ շնորհակալություն հայտնել, իսկապես ինձ համար մեծ պատիվ էր աշխատել բոլորիդ հետ, և իմ գործելաոճը միշտ եղել է կոլեգիալ, և հուսով եմ զգացել եք, որ բոլորիդ աշխատանքը, բոլորիդ խորհուրդը հասանելի եղել նախարարության ղեկավարության համար։ Ոչ միայն հասանելի եղել, այլ մեր որոշումները, որ մենք այս ընթացքում կայացրել ենք, իսկապես հիմնված եղել ձեր բոլորի մասնագիտական աշխատանքի և խորհրդի հիման վրա։ Ես շատ դժվարությամբ եմ այս որոշումը ընդունել, բայց երբ որ ես ստանձնել եմ այս պաշտոնը, ինձ համար եղել է մի չափանիշ։ Այս նախարարությունը, որը ծնունդն է անկախության, պետք է անշեղորեն պաշտպաներ մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր պետական ու ազգային շահերը։ Հուսով եմ, որ ձեզամոթով չեմ թողել, և իմ հրաժարականի որոշումը պայմանավորված էր հենց այդ պատճառով, որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ
ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետական անձանը, մեր ազգային և պետական շահերի դեմ են եղել։